Հարցս ուղղում եմ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարին։ Պարոն Մկրտչյան, քիչ առաջ դուք նշեցիք, որ 2022 թվականի բյուջեի նախագծի համաձայն հունվարի 1-ից կբարձրանան կենսաթոշակների և նպաստների մակարդակը։ Իհարկե դա շատ ողջունելի է և բարձրացում բառը շատ լավ և ոգևորիչ է հնչում։ Բայց հարցս հետևյալն է. Արդյոք կարծում եք, որ ամսական 2100 դրամը այն գումարն է, որը կկարողանա թեթևացնել թոշակառուների և նպաստառուների խնդիրները և էական փոփոխություն կմտցնի նրանց կենսական կարիքների ապահովման հարցում, հատկապես այն գնաճի ֆոնի վրա, որը այսօր առկա է։ Եվ ուզում եմ հաջորդ հարցս, ինչ հաշվարկի հիման վրա է ձևավորվել այդ գումարը։ Պարոն Մկրտչյան, համեցեք։ Շնորհակալություն Տիկին Կիրակոսյան հարցի համար։ Այո, ես նշեցի, որ մենք 2022 թվականին նախատեսել ենք մի շարք այսպես բարձրացումներ, բայց ես ցանկանում եմ նշել, որ դրանք վերաբերում են կոնկրետ թիրախային խմբերի, և որ խոսեցինք նվազագույն կենսաթոշակի մասին էր խոսքը, և ես նշեցի, որ դա մեր քաղաքականության մի մասն է կազմում, կարևոր, որ 2018 թվականից սկսած արդեն մենք այդ քաղաքականությունը որտեգրել ենք և այսպես շարունակական բարձրացնում ենք։ Նվազագույն ուրեմն կենսաթոշակից բացի ես նաև նշեցի այլ ուղություններով, որ մենք ուրեմն նպաստերի բարձրացումը, ինչ է որ ինակ 2 տարեկան երեխայի խնամքի նպաստի բարձրացման մասին արդեն հայտարարություն ենք կատարել, թե ինչ ուրեմն մեխանիզմով է հաշվարկվել, ավելի մանրամասն ես ձեզ կարող եմ գրավոր պատասխանել, եթե դուք ավելի մանրամասներին ցանկանում եք ուրեմն տիրապետել, և ասեմ, որ սա վերջնական թիրախը չի, և մենք 5 տարվա կտրվածքում ուրեմն անընդհատ պետք է անդրադառնանք այս թեմային, որ նստեյության մեծ դերակատարություն պետք է ունենա, ինչպես մենք արդեն հայտարարել ենք կառավարության ծրագրում, ծայրահեղ աղքատությունը նվազեցնելու գործում։ Արձագանք։ Անկեղծ ասած, իմ խորը համոզմունքն է, որ բարձրացումը պետք է լինի մեկ անգամ և զգալի չափով, ինչը իրապես կնպաստի մեր քաղաքացիների կյանքի որակի բարելավմանը։ Եվ չեմ կարող չնշել, որ երբ որ այստեղ քննարկվում էր պատգամավորների համար հատկացվող գումարների չափը, այսինքն դա ինչ-որ փուլային մոտեցում չէր ներառում, և ինչ-որ կտրուկ մինչև 5 անգամ բարձրացում էր նախատեսում, այսինքն միգուցե նույն սկզբունքը կարելի է կիրառել նաև նպաստների և թոշակների բարձրացման հարցում։ Տիկին Կիրակոսյան, այս հարցին արդեն բազմաթիվ անգամներ անդրադարձ կատարվելը, չեմ ուզենա սրան նորին անդրադառնամ, և այս ամբիոնից և մեր խմբակցության ուրեմն գործընկերները և գործադիրից տարբեր ուրեմն անդրադարձներ կատարվել է, և ևս մեկ անգամ ուզում եմ շեշտել, որ մենք ամեն ինչ անելու ենք կառավարության ծրագրում ներկայացված մեր թիրախներին հասնելու համար, և լավ կլիներ բնականաբար, որ մի անգամից բոլոր հարցերին անդրադառնանք, բայց քանի որ սա հնգամյա պլան է, ծրագիր է, մենք այս 5 տարիների ընթացքում վստահաբար հասնելու ենք այն թիրախներին, որը որ նշված է կառավարության ծրագրում։ Շնորհակալություն, և մեր այսօրվա վերջին հարցը